Բարձրացնում եմ քնիկի գլխավոր մարտիչ Երեշեմյանի քանի հեկտարի ապրումը ասույսը վստահունների դեմ հանդիպումից հետո բարձրացնել խաղնասը։ Խաղի մասին շատ ուրախ եմ, հաղթեցինք։ Երեք միավորը մեր համար կարևոր էր, մենք դա վերցրեցինք։ Շատ ուրախ եմ, որ ունեցանք երկու տարբեր խաղակեսներ, առաջինը շատ լավ, երկրորդը շատ վատ, և ուրախ եմ ավելի շատ երկրորդ խաղակեսի համար, որ ունեցանք նման երկրորդ խաղակես, որ ամեն ինչ պարզ է լինում իմ առաջական շտաբին, ով ինչի անթունակ, հնարավորություն տալով ֆուտբոլիստերին, որովհետև մեկ-մեկ ինձ կրիտիկա են անում, նրան չենք տալի հնարավորություն, նրանք չենք տալի, որ այդ խոսակցությունները մի քիչ վերջտանք, և խաղակեսը նայելով և ֆուտբոլիստերը, որոնք գտնվում են դաշտում, ամեն ինչ պարզ է, ով ինչի անթունակ, լավ երկրորդ խաղակես ունենք վերլուծելու և աշխատելու, որի համար շատ ուրախ եմ։ Ճիշտ է, երբ որ սենց վատ խաղ խաղայինք և չկարողանայինք հաղթենք, շատ տխուր կլինեմ, բայց երբ որ կա արդյունք, կարևորը դա է, իսկ նման վատ խաղեր մեզ տալիս է վերլուծել, որ գտնենք, չկորցնելով մի ավոնեք, գտնենք մեր սխալները, որովհետև առջևում նման թիմեր են վան, նման ոճով, ԲԿՄ-ը, որոնք երկրորդ համարով պաշտպանություն են տանելու, լավ մատերիալ է, որ պետք է աշխատենք։ Ֆուտբոլիստ հետ կան գոհ եմ, ֆուտբոլիստ հետ կան գոհ չեմ, բայց ընդհանուր առմամբ արդյունքի շատ գոհ եմ, այսքան է։ Երկու գոլն են ընդունեցի փոգանակի հարաբերություն խառնաշփոթ իրավիճակի պատճառով, ինչով պայմանավոր պաշտոնդերից փորձի պակաս, ֆուտբոլիստ հետ կային, որոնք ունեն փորձի պակաս, կենտրոնացումն պակաս, ես կվերլուծեմ, բայց հիմնական խաղացողները, որոնք շատ են խաղում և փորձառու են, ինչքան հիշում եմ, իրանք չեն սխալվել։ Դրա համար լավ պովդ առիթա վերլուծել, մենք շատ քիչ ենք գոլ ուտում, գոլ բաց թողում, և լավ առիթա, երբ որ մենք կարող ենք վերլուծել սա։ Երորդ գոլից հետո իմը դարձած նորից հանգստաց, այդ կերպարանցվածության պակասը ինչն է թիմին հետ Նայք, դժվար է տրամադրել, դուք տեսաք ինչ առաջի խաղակես մենք ունեցանք, ինչ առավելություն ունենք, հանդերսանում դժվար է մաքսիմումը ստանալ ֆուտբոլիստերից, երբ որ իրանք զգում են, որ մեծ առավելություն ունեն, փոխարինում արեցինք, որոնք մի քիչ սիստեմը ջարդվեց, երկրորդը տրամադրվածության մոտիվացիայի խնդիրն էր, տեսակ լավ եք նկատը, այո, 2-0-ի ժամանակ թիմը, ինչ ֆուտբոլ է խաղում, 3-1-ի ժամանակ, ինչ ֆուտբոլ է խաղում, դա լավ դասա, որ պետք է դրա վրա ուշադրություն դարձնել, ֆուտբոլը նման բանը չի սիրում, մենք փորձառու ենք, բայց մեզանից ամեն ինչ կախված չի, դաշտում պետք է լինեն այնքան փորձառու, որ հասկանան, որ մինչև Սուլիչի վերջը պետք է շատ լուրջ աշխատենք, դա մարեմ ասում, ունենք մատերիալ և դրա վրա շատ լուրջ կաշխատենք, ճիշտ նկատել եք, մոյ վիխըտ, անալիզ մաչը, բուդիմ ռաբոտըց։ Ասեմ, սեպտեմբեր ամսվա մասինա, չէ խոսքը, ես ասեմ շատ, ես ձում եմ շնորհավոր եմ Վարդան Մինասյանին, իրոք լավ աշխատանքա տանում ինք իր շտաբի հետ, միշտ էլ արժանի ամրցանակներին, Վարդան Մինասյանը ես շնորհավոր եմ իրեն, թե ինչ մի քիչ հումորով երևի ասեմ, որովհետև լուրջ չմոտիկանամ,
ճիշտ է, ես հետա կդկդվեցի, ինչ մոտիվացիան է կրիտերիան է, չափուդիշներ պետք է լինեն, որ մրցանակ վերցնես, որովհետև ID բանկն է աշխատում, դա նշանակում է բանկի աշխատողներ են, ուզեցա հասկանա իրանք են քվեարկում, թե ֆուտբոլային մարդիկ, և մի քիչ հետա կդկդվա և ստացա հասկացա պատճառը ոննա, ես կաշխատեմ, ինձ ասեցին, որ 3-5 խաղից, որը ես անցկացել եմ, պետքա 6-ը հաղթեի, որ մրցանակ ստանայ, ես հասկացա առաջ դրանքը կաշխատենք. Այո։ Դե եթե հիմա ուզում եք, ես ավելի լուրջ պատասխանեմ, չէ, եթե հումորով է, 5-6-ը հնարավոր չի, ես, հա, եթե լուրջ պատասխանեմ, հա, ավելի լուրջ, ես սկսեցի դրա համար ID Bank, թե վեդերացիայում կան աշխատողներ, որոնք նոր են գործի եկե ու ընտրություններ են կատարում և չափորոշիչները բան, մի քիչ խառնում են իրար, թե չեն հասկանում, թե չգիտեն, ասեմ, որ ես գործով Փյունիկի մարզիչն եմ, գործող, ինձ ոչ մեկ գործից չի հանե, և թիմը պատրաստում եմ ես, և հաղթանակի պատասխանատու ես եմ, և պարտության պատասխանատուն եմ ես, և կապ չունե ես, ինձ ասեցին, որ ես չեմ աշխատե բրովքի ոնց է, տեխնիկական գոտում, ես ասեմ, որ ես աշխատել եմ, պատրասել եմ թիմերի դեմ և տարել եմ իմ 3 միավունները, հաղթանակները, դա իրենց գործը չի, ես ոտ գոտում եմ աշխատում, ես կարող եմ տրիբունայից աշխատել, դա իմ իրավունքն է, ես կարող եմ ներքևում աշխատել, ուրանք չգիտեն, երևի բացի Հայաստանի առաջնություն ոչ մի առաջնության չեն հետևել, ես Ուկրաինայ եմ աշխատել, որոնք գլխավոր մարզիչը իրավունք ունենալով տեխնիկական գոտում աշխատելուց, ինքը չի նստել այնտեղ, էլ է տրիբունայից աշխատել, որտև այդտեղից կոմֆորտնի է եղել և տարել է 3 միավորը, ես 3 խաղ չեմ գտնվել այնտեղ, ֆեդերացիայի որոշումներ, որակա զրկել էին, թե ես ինքս իմ կամքով կգնայի վերևում կաշխատեի, ես որպես գլխամարտիչ տարել եմ իմ 3 միավորը, աշխատանք ենք տարել, ոչ թե ժամուկ ես պատրաստելով, այլ ցիկլով հաղթանակների են գնացել, մենք վերցրել ենք, բայց եթե չափորոշիչները հիմա Հայաստանում այդպես է, Յանի սպոր, օքեյ, ասել են 5-6, կաշխատեմ 5-6-ի վրա աշխատել, երևի չի դեմ էլ ոնց կարել եմ ասել էտ ամեն ինչը, ամեն դեպքում կարևորը դա չի, մենք հիմա երևի ավելի շատ դրամատություն ենք, հումորով ենք խոսում, կարևորը իմ թիմի հաղթանակն է, ասենք, ամսվա լավագույն մարզիչ, ինչ ատալու, իմ կաբինետի պոլկում էլ տեղ չկա, դրա մասին ես էլ չեմ է մտացում, պապս մի հատ լավ ողորմածիկ, պապս լավ խոսկուն էր, որ նման բաներ կյանքըմ տենում էր, սենց, ասում էր հերիքա կապիկություն անեք, ենքան սիրում է իր այդ արտահայտությունը, բայց ես դա իմ գործի մեջ լավ օրինակ չի, ես չեմ ասում նման բան, դե ինքը կոմունիստ մարդ էր, կոմունիստների վաղտով այդ եվ բան ասելը թուլատվում էր, հիմա մենք ժողովրդական երկիր ենք, խոսքի իրավունք ունենք, բայց ես վախենում եմ մի բան ասեմ, որովհետև մի անգամից ընկնում են իմ հետևից ու սկսում են տապրով, հա, դրա համար ես այդ եվ բաներ չեմ ասում, պապին սաղրներ ես կբացատրե, հիմա ուրիշ իրավիճակը փոխվե, խոսքի իրավունքը մի քիչ ուրիշ ձևանայվում, դրա համար ես այդ ձև բաներ չեմ ասում, բայց պապը սիրում է ասել, կապիկությունը էլի, այսքանը ուրիշ, շնորհակալություն։